Նախ տեղեկացնենք, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ այսօր մեկնարկել է հերթական ծաղկաձորյան երրորդ հավաքանգիստը։ Այս անգամ էլ բացառիկ ժամանցի են մեկնել Լոռեցի մեծ թվով երիտասարդներ, այնտեղ է գտնվում նաև Ֆորտունա հեռուստաընկերության նկարահանող խումբը։ Իմ գործընկեր Վաչե Մատինյանն այժմ տեղեկություններ կփոխանցի այն մասին, թե ինչպես է անցել երիտասարդների առաջին օրը։ Վաչե, դու եթերում ես։ Հեմին է ասեմ, որ Լոռեցի երիտասարդները ծաղկաձոր ժամանեցին Վահ Հարապոյան, այսպիսով սկիզբ դնելով երրորդ հավաքանգստին, որը ինչպես միշտ խոստանում է լինել հագեցած և անակնկալներով լի։ Ինչպես միշտ ինտելեկտուալ խաղեր, հանդիպումներ, քննարկումներ, ակտիվ ժամանց և ուղիղ, և որ կարևորն է միմյանց հետ ընկերանալու լավ հնարավորություն։ Նշենք, որ ծաղկաձորյան հանգիստը ավանդական բնույթ է կրում և իրականացում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից։ Հերթական երրորդի բոլոր մանրամասները կներկայացնենք մոլորակի առաջիկա թողարկումներում։